Ասեմ, որ լավ մարզահավաքներ ենք անցկացրել, սա արդեն 5-րդ մարզահավաքն է։ Փառք Աստծո, գտնվում եմ լավ մարզավիճակում, լավ հավաքներ եմ անցկացրել, իսկ արդեն թե ոնց եմ պատրաստվել եւ ինչի եմ արժանի, արդեն մրցագորգը ցույց կտա։ Այդքան։ Մախոս ջան, Եվրոպայի գործող չեմպիոնի կարգավիճակով ես մրցավայր գնում, այդ հանգամանքը որքանով է մոտիվացնելու, որքանով է պարտավորեցնելու։ Ասեմ, պատասխանատվությունս էլ ավելի ծանրանում, քանի որ գործող Եվրոպայի չեմպիոնն ես եւ գնում ես այնտեղ, բոլորը արդեն էլ ավելի տրամադրված են քեզ դեմ գոտեմարտում, էլ ավելի պատրաստված։ Դրա համար գնալով էլ ավելի է դժվարանում, բայց կփորձեմ ամեն ինչ անել, որ կարողանամ 5-րդ ոսկե մեդալը նվաճել։ Հասցրել ես ավելացնես այս ընթացքում մարզավիճակիդ։ Դե հավաքներ անցկացրել եմ, իսկ արդեն ավելացրել եմ եւ ինձ մարզավիճակում եմ գտնվում, արդեն ինձ թվում է մրցաշարը ցույց կտա։ Ուսումնասիրել ես մրցակիցներին, կան հին մրցակիցներ, որոնց հետ ավելի հեշտ կլինի, կամ նորերը, որոնց մտածում ես դժվար կտրվի գոտեմարտը։ Դե հեշտ հաստատ չի տրվի հաղթանակը։ Այո, կան ուժեղ մրցակիցներ, իմ քաշային կարգում 6-ից 7 ուժեղ մրցակից կան, որոնք հիմնականում հավակնում են այդ հաղթողի կոչմանը, իսկ այդ օրը ով լավ կզգա, ով լավ մարզավիճակում կլինի, նրան էլ կշնորհվի։